Բայց հաճույքը ցանկանալ ինչ եք ճարագել տարօր մարքանից, ինչ բյուջե եւ որքանով իրագործելի է բյուջեոն ձեր հարուստարժանի միջանալ ժամանակ նշած։ Հասցրեմ ցանկանալ թե ոչ։ Ինչ եք ճարագել։ Իհարկե ոչ, այսօր առաջին նիստներ եւ ասեմ ավելին, ամսի 13-ից նոր ես կարող եմ իմ գործառույթները իրականացնել։ Օպերատոր լինելու է, թե ոչ, ի վերջո նաև սանիտեկն է սպասում, որպեսզի դուք անցնեք աշխատանքի եւ իրենք ձեր հետ որոշակի, այսպես ասած, բանակցություն եք սկսում։ Այո, մենք պետք է դուք շատ լավ ասեցիք, մենք պետք է բանակցենք սանիտեկ ընկերության հետ։ Պահանջեք իրենցից, որպեսզի իրենց գործառույթները պատշաճ եւ գործողությունները լինեն պատշաճ որակով, համապատասխանեն Երևան քաղաքին։ Եթե իրենք չկարողանան դա անել, այսինքն օբյեկտիվ պատճառներով օպերատորը չի կարողանում սպասարկել, չի հասցնում, ուժը չի երիկում, բնավ պետք է լինի օգնություն, իսկ օգնությունը դա երկրորդ օպերատորի մասն է խոսքը։ Եթե չլինի անհրաժեշտություն, չի լինի, այսինքն։ Եթե իրենք կարողանան սպասարկել եւ մեզ երևանցիներից բոլորիս դուր գա իրենց սպասարկումը, ինձ թվում է կարիքը չի լինի, բայց եթե կարիքը լինի, մենք պետք է լուծենք այդ հարցը եւ երկրորդ օպերատորը դա լուծումներից մեկն է, երկրորդ օպերատորը։ Չէ, տեսեք։ Տեսեք, կա պայմանագիր։ Եթե ես լինեի, եթե այսօր լիներ, հա, եթե այսօր զրոյից մենք այս հարցը լուծենք, ես ինքս կդնեի առնվազն երկու օպերատորի հարցը։ Այսինքն կասեի, որ առնվազն երկու օպերատոր է պետք, բայց քանի որ արդեն պայմանագիրը կա, գործող պայմանագիր կա, եւ այդ գործող պայմանագիրը կապված է հենց սանիտեկ ընկերության հետ, նախ եթե այս պայմանագրի կետերը չեն խախտվում, մենք իրավունք էլ չունենք երկրորդ օպերատոր մցնելու, բայց նորից եմ ասում, պայմանագրի կետերը չեն խախտվում այն ժամանակ, երբ աշխատանքը լինում է լիարժեք եւ մենք երևանցիներս բոլորս գոհ ենք այս աշխատանքից, եթե ոչ արդեն պետք է վերա